Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը լրագրողների հետ զրույցի ընթացքում անդրադարձել է լուրերին, թե Անիվ հիմնադրամի գործով իր դեմ կարող է մեղադրանք առաջադրվել։ Ոչ, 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 այսինքն իմ հետ կապված նմանատիպ իրավական գործընթաց չկա եւ չի կարող լինել։ Քաղաքապետը խոսել է նաև իր եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի հարաբերությունների մասին։ Հարցին, թե ինչպիսին են այդ հարաբերությունները, վերջինս շեշտել է՝ մտերիմ։ Անդրադառնալով Գյումրիում տեղի ունեցած ընտրական զարգացումներին եւ պնդմանը, թե Սարիկ Մինասյանը չհաղթեց Գյումրիում, Ավինյանը նշել է, որ ամենաբարձր քվեներ ստացած թեկնածուն հենց Սարիկ Մինասյանն է։ Եվ իրականում պառլամենտական երկրում ընդհանուր այն տենդենսը, որ մենք սկսում ենք տեսնել, կարծում եմ հաճախ ենք սկսելու տեսնել տարբեր ընտրությունների ժամանակ, որովհետև շատ բնական է, որ պառլամենտական երկրում մի ուժ միանձնյա 50 եւ ավել տոկոսը չի հավաքում։ Կարծում եմ մենք ընտրել ենք պառլամենտարիզմի ճանապարհը եւ ընդհանուր առմամբ հետագա մեր տասնամյակների ընտրությունների շատ եւ շատ արդյունքներ նմանատիպ են լինելու։